Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այդ պարոն Հարությունյան, նախորդ դատավարության ժամանակ նիստը հետաձգվեց, կային բացականեր, այսօր տեղյակ եք, բացականեր լինելու են և Կոչուբաևը ներկայանալու։ Անկեղծ ասած, տեղյակ չեմ։ Նախորդ դատական նիստը հետաձգվեց Կոչուբաևի բացակայության պատճառով, ինչպես հիշում եք, հենց դրանից նախորդող դատական նիստի ժամանակ, հենց դատարանի դիմացից Կոչուբաևը ապօրինի անհիմն բիրտ ուժի կիրառմամբ ձերբակալվել էր, այնուհետև անհիմն կալանավորվեց, այժմ գտնվում է ազատության մեջ, կարելի ասել, բացասական զարգացումների հետևանքով այժմ ճիշտ է դրսում է գտնվում, բայց ցավոք իր տիկնոջ հետ կապված տեղեկացել եք լրատվականներում, առողջական խնդիրներ էր առաջացել Բալիկի ծնվելուց հետո, ինչևէ չեմ ուզում անդրադառնամ ավելի մանրամասների։ Ինչ կլինի այսօր չեմ կարող ասել, չգիտեմ դատարանի դիմացից այսօր նիստից հետո ում կձերբակալեն, կձերբակալեն թե չեն ձերբակալի։ Մենք այնպիսի երկրում ենք ապրում, որ ամեն ինչ ամեն րոպեի հնարավոր է և այլևս ոչինչ զարմանալու չէ։ Այսօր ներկայանալու է դատական նիստին։ Չեմ կարող ասել, տեղյակ չեմ, նույնիսկ չի հաջողվել այս ընթացքում խոսել իր հետ։ Ես ինքս ներգրաված եմ, ճիշտ է, քրեակատարողականում տեսել եմ իրեն, բայց կալանավայրում տեսել եմ, բայց դրանից հետո չի հաջողվել, չեմ կարող ասել։ Փաստաբանների շարունակական, այսպես ասած, կալանավորմանն եք դուք նախորդ անգամ ահազանգում, բայց դրան հաջորդեց ընդդիմադիր համայնքապետերի կալանավորումը։ Այս պրոցեսը նախընտրական քարոզարշավի հետ որքանով եք կապում։ Կարծում եմ միանշանակ կապված է և ավելին, Կոչուբաևից բացի մենք ունենք ևս մեկ կոլեգա, որը աբսուրդային մեղադրանքով այժմ գտնվում է կալանավայրում։ Մենք տեսել ենք տեսանյութ, որտեղ նա որևէ քրեորեն հետապնդելի արարք չի կատարում, սակայն իրավապահ մարմինները հանիրավի իրեն կալանավայր են տարել։ Գիտեք, այլևս ոչնչից, նորից եմ կրկնում, զարմանալ պետք չէ, փաստաբանների նկատմամբ ոտնձգությունների միակ նպատակը համարում եմ ճնշում գործադրելը և փորձել վախեցնելը փաստաբաններին, ինչը վստահ եմ չի ստացվելու, իսկ քաղաքական գործիչների, այլ անձանց ձերբակալությունները, կալանավորումները միանշանակ դա կապված է ընտրությունների հետ։ Մենք տեսնում ենք, որ իրար հետևից տարբեր համայնքապետեր են անազատության մեջ հայտնվում, տարբեր շինծու նոր գործեր են հարուցվում։ Այս ամենը շարունակական է, այս ամենը սկսվել է, կարելի ասել, 20 թվականից։ Մենք բազմիցս բարձրաձայնում ենք իրավապաշտպաններս, 5 իրավապաշտպաններս, անձանց խախտված իրավունքներով անձանց կողքին կանգնելով, բարձրաձայնում ենք, որ սա շարունակական է, որ գնալով ահագնալու է, որ գնալով այս ուղտը շատ շատերի դռանն է չոքելու։ Որոշ մարդիկ ինչ-որ առումով, կարելի ասել, չէին գիտակցում լրջությունը, և ես վստահ եմ, որ օր-օրի ահագնանալու է նմանատիպ ձերբակալությունների, կալանավորումների, շինծու քրեական գործերի քանակը, որովհետև որքան ընտրությունները մոտենան, այնքան այս ամենը լինելու է։ Երեկ Ռուբեն էր Մելիքյան ճիշտ, ուղիղ լայվի ժամանակ ճիշտ փաստարկ բերեց, որ այժմ ՀԱԱՑ մեկուսարանում երկու սրբազան է գտնվում, արդեն կարելի է խաչակնքվել անցնելուց։ Գիտեք, այսպիսի բան նույնիսկ մենք վատ երազում չէինք, այս մղձավանջում չէինք կարող պատկերացնել, որ երեք սրբազաններ կալանավորված կլինեն, որ մի եկեղեցի, կարելի ասել, գիտեք, ոնց մոնղոլ թաթարներին դա չէր հաջողվել, բայց հաջողվեց մի եկեղեցի, չգիտեմ ինչ ասեմ, այդ բառն էլ արդեն։ Ոստիկանները Հովհաննավանքում են և նրանք այնտեղ հասարակական կարգ են ապահովում, ինչպես նշում են նախարարությունից, բայց օծված քահանան ներս մտնել չի կարողանում և այնտեղ ծառայություն է իրականացնում կարգալույծ եղած քահանան։ Իրավական առումով այստեղ ինչ է խախտված, ինչ պետք է անի այնտեղ կանգնած ոստիկանը, որ օրենքի սահմանում լինի։ Դուք թույլ տվեցիք, որ ես իմ միտքը շարունակեմ հենց եկեղեցու հետ կապված։ Նմանատիպ գործողություններ չի հաջողվել անգամ մոնղոլ թաթարներին, ինչը այսօր անում են այնտեղ ոստիկանները, դա ցավալի է, իրականում ցավալի է։ Իսկ ինչ վերաբերում է իրավունքի տեսանկյունից, մենք այլևս դուրս է այս ամենը, մենք իրավունքի հետ գործ չունենք, որովհետև ակնհայտ է, որ այն ինչ որ կատարվում է Հովհաննավանքում, դա ապօրինություն է, բայց կապ չունի։ Այնտեղ են ոստիկաններ, չեն թույլ տալի իրական քահանաներին։ Կարելի ասել, այդտեղ նոր աղանդ է ձևավորվում։ Մենք նոր աղանդի ձևավորման ականատես ենք։ Պարոն Հարությունյան, նաև բերանը փակած մի քաղաքացու դուրս հանեցին եկեղեցուց, կխնդրեմ իրավաբանական տեսանկյունից այս հարցին ևս անդրադառնաք։ Տեսեք, մենք բազմիցս բարձրաձայնել ենք, բազմիցս փորձել ենք ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ Հայաստանում խոսքի ազատության նկատմամբ օր-օրի ոտնձգություններ են իրականացվում։ Դա ցայտուն օրինակն է, թե ինչպես է ներկայիս վարչախումբը, ինչպես է իրավապահ համակարգը վերաբերվում խոսքի ազատությանը։ Մենք տեսնում ենք, որ սպան կարող է իրեն թույլ տալ անձին եկեղեցից վռնդել, բերանը փակել, բռնություն կարելի ասել գործադրելով դուրս հանել, ու զարմանալի չի այլևս։ Եթե եկեղեցում ծափահարում են, դրանից հետո էլ ոչնչի շուրջ պետք չէ զարմանալ, էլ ոչնչի վրա պետք չէ զարմանալ։ Խոսեցիք խոսքի ազատության մասին, այ երեկ Եվրոպական խորհրդի պատգամավորներից մեկը, իսպանացին, նշել էր, որ պետք է Հայաստանում զգույշ լինեն, քանի որ խոսքի ազատություն կա և խոսքի ազատության համար մարդուն ձերբակալելու պարագայում իրենք գիտեն ինչ պետք է անեն, ինչ կասեք այս։ Գիտեք, ցավոք սրտի, միջազգային հանրությունը հիմնականում Հայաստանի հետ կապված երկակի ստանդարտներով է առաջնորդվում վերջի տարիներին, որովհետև եթե նախկինում մինչև 18 թվականը չնչին զանցանքի դեպքում անգամ մենք հիշում ենք, չէ, ինչ աղմուկ էր բարձրացվում կառույցների կողմից, միջազգային դեսպանների կողմից հավատարմագրված Հայաստանում, այնուհետև վերջի տարիներին 20 թվականից հետո բռնություններ, ապօրինություններ, ձերբակալություններ, կալանավորումներ, որևէ արձագանք մենք չենք տեսնում։ Մենք չենք տեսել արձագանք, երբ որ հունիսի 12-ին խաղաղ բնակչության նկատմամբ հատուկ միջոցներ են կիրառում, որը նախատեսված է ահաբեկիչների դեմ պայքարի ժամանակ։ Այդ ամենի ժամանակ մենք լռություն ենք միայն տեսել, եւ հիմա սենց փոքրիկ, էպիզոդիկ ինչ որ խոսքերը, ես չեմ կարծում, որ դա լուրջ ազդեցություն է գործելու ներկայիս վարչախմբի վրա, որովհետեւ փորձը ցույց տվեց, որ միջազգային կառույցները, միջազգային հանրությունը առաջնորդվում է սեփական շահով եւ մարդու իրավունքները արտահանելով Հայաստան, ոչ թե պաշտպանելով մարդու իրավունքները, ժողովրդավարությունը, այլ ժողովրդավարությունը արտահանելով իրենց պատկերացմամբ, իրենք փորձեցին իրենց երկրների շահերը իրականացնել ներկայիս վարչախմբի միջոցով եւ դրա համար էլ հիմնականում շատ-շատ են աղմկալի դեպքերում իրենք լռում են, երբ որ նույն հունիսի 12, այլ դեպքեր, խոշտանգումներ, հանիրավի կալանավորումներ, բոլոր դեպքերով լռություն է, միայն սենց էպիզոդիկ մենք ինչ որ փոքրիկ խոսքեր կտեսնենք, չնայած ողջունելի է։ Շնորհակալություն։